Սիրելիներ, ինչու գիհիշենք ամյակները, ամյակները գիհիշենք, որպեսզի վերաբերեցնենք մեր կրակետները, Արմեն Տարյանի նման մտավորականները, գենտանի պահելու իրենց առաքելությունը և ծանոթացնելու ժողովրդին իրենց նվիրյալ աշխատանքը, իրենց ստեղծագործությունները ընդունելով, որ վստահ եմ հարստություն դարձած են հայ քաղաքականության և հայ մշակույթին համար։ Ես այսօր շատ հպարտ եմ, որ 2012 թվականին միասին նշեցինք, հիշեցինք 90-ամյակը մեր շատ սիրելի մտավորականին Արմեն Տարյանին և վստահ եմ, սիրելի Ատարյան ընտանիք, որ ձեր մեծ հոր, ձեր հոր, ձեր ամուսինին հիշադակը և ոգին այսօր մեր մեջ գաբրի և արդեն իսկ իմ առջևս կտեսնեմ հայրամյակը, որ վստահ եմ գրգին մեր շուքով պիտի նշենք, հույսով եմ մեր հայկական բարեգործական ընդհանուր միության այս մեծ ընտանիքին հետ և միասին։ Ուզեմ շնորհակալություն հայտնել պարոն Արթուր Համալյանին, պարոն Վիգեն Ատարյանին, պարոն Նարեկ Ղազարյանին և Հերմինե Բչախչյանին իրենց ներկայացումներուն համար։ Եվ սիրելի Վիգեն, սիրելի ներկաներ, հպարտ եմ ասելու, որ ըստ վերջին տվյալներու մի քանի 100 անհատներ հետևած են ձեզի նման այս դասախոսության ինտերնետի միջոցով, ուրեմն ձեզի և իրենց կմաղթեմ բարի գիշեր, շնորհակալություն։